չվա վերացնի։ Հիմա ես բացատրեմ, չգիտեմ, ինքի հիմա չի կարա լսի, հետո թո լսի։ Իրանք արդեն հասել են վավերացման վերջին փուլին, չէ՞, պարլամենտում են։ Ադրբեջանը զուգահեռ տանում է այդ գործընթացը։ Կարա ինչ, ասենք թե սպասեին, կառավարությունը հավանություն ա տվել, ուղարկել է ՍԴ, ճիշտ է։ Իրանք սպասեին ՍԴ-ում 3 ամիս ժամանակ ուներ սահմանադրական դատարանը օրենքով միջազգային պայմանագիրը քննության առնելու։ Դնային վերջին օրով, սպասեին տենային Ադրբեջանի կառավարությունը, դա իրեն սահմանադրական դատարան ուղարկում ա թե չէ։ Ես տեսնեին ուղարկում ա, նոր ՍԴ-ն ստից անդրադառնար դրա համապատասխանության հարցը։ Հենց ստեղ ասեն համապատասխանումը կամ չի համապատասխանում, սպասեն իրանց, ասեն հայելային, իրանց սիրած բառը ասեմ, հայելային լներ։ Հիմա ասեք այդ համաձայնագիրը Ադրբեջանի պարլամենտում է, չէ՞, բայց մեր պարլամենտում է, չէ՞, այսա վաղը վավերաս, վաղը, այսօր խորհրդի նիստ ազգային ժողովի, վաղը ազգային ժողովի նիստաշրջանը սկսում է, Քարոյան նիստերը սկսում է, նիստաշրջանը սկսել է, նիստերն է սկսում Քարոյան։ Օրակարգի առաջի հարցն անելու, 15 րոպե է տևելու, վավերացնելու են գցեն մի կողմ, ճիշտ է, վերջ։ Հիմա Ադրբեջանում այդ պրոցեսը կա, չկա, ի՞նչ է անելու։ Այս համաձայնագրի վերջին կետում, Անժելա ջան, գրած է, այս կանոնակարգը մտնում է ուժի մեջ, երբ որ երկու երկրներում ավարտվում է դրա վավերացման գործընթացը և կողմերը միմյանց տեղյակ են պահում այդ մասին։ Այսինքն հիմա Հայաստանը, որ ավարտի, Ադրբեջանի արտգործնախարարությունը նոտա է տալու, ասելու է Հայաստանում այս կանոնակարգի վավերացման գործընթացը ավարտվել է։ Քանի որ Ադրբեջանում դա չի սկսել նույնիսկ կամ չի ավարտվել, այդ ստորագրածը իրանց կողմից վավերացրածը ուժի մեջ չի մտնում, ըստ դրա։ Հիմա Ադրբեջանը դա ոչ էլ կանի, ես ասում եմ չեմ հասկանում, դե որ հասկանալու համար պետք է խելք ունենաս, որ խելք ունենաս, կետաս բանկը կթողնես, կետաս Նիկոլե դավաճանություն կանես, ամբողջ ընտանիքը ցեղդ 7-ը սերուն կդնես հարվածի տակ, մի խոս էլ իրա խելքն է, չգիտեմ ինչա։ Հիմա Ադրբեջանը ասիմ, ով որ չի, մերը չի հասկանում, մեզ լսող հիմա ինչքան մարդ կա, 400 հիմա են լսում, 4000-ն էլ հետո են լսելու։ Ադրբեջանը դա ընդհանրապես չի անելու, այսինքն նույնիսկ այդ թուղթը ուժի մեջ չի մտնելու, բայց ասելու է, ձեր կառավարությունով համաձայն եք դրան, որոշումը կա, սահմանադրական դատարանով համաձայն եք դրան, որոշումը կա, ազգային ժողովով համաձայն եք դրան, կա, նախագահը ստորագրել է հրապարակել, կա, գնացեք ինչ գրած անդեմ, ձեր պարտավորությունները ստանձնել եք, կատարեք, իմ հետ ինչ գործ ունի։ Ոնց որ միշտ ու գերիները տալիս ենք, տարածքը տալիս ենք, ասում են քարտեզները, միչեմ գերիները չտան քարտեզների հարցը, քարտեզները տվեց, տվել է քարտեզները, փակես ճանապարհն, ասեց, հիմա եկել են, մտել են, մեծ անասունը ասում է տարածքները օկուպացրել են, փոքր անասունը նստած ասում է ես ոչ մի խնդիր չեմ տեսնում, սա վավերացնելու համար։ Այո, ընդհանրապես մի ամիս առաջ ասել, մեր տարածք մտել է, հիմա որովհետև մեր Գրիգորյանը, հա, հիմա ես չգիտեմ էլ ընդեղ ձեր ասած ընդդիմությունից պատգամա, որ կա, չկա, հարց տալու են, թե չէ։ Օրինակ կարան, եթե խնդրում եմ հիմա մեր ընդդիմադիր պատգամավորներից կարող է մարդկա, որ լսում է, գնան հանձնաժողով, ազգային ժողովի ցանկացած պատգամավոր պարտադիր չի հանձնաժողովի անդամը, իրավունք ունի գնա մասնակցի հանձնաժողովի նիստին ու հարց տա։ Խնդրում եմ, հարց առաջին, պարոն Մեհեր Գրիգորյան, դուք 22 թվի մայիսի 23-ից հանդիսանում եք այս հանձնաժողովի անդամ, Հայաստանում ստեղծված Նիկոլ Փաշինյանի որոշմամբ, հանձնաժողովի մինիստ հրավիրել եք, թե չէ։ Եթե հրավիրել եք, դա ամսի քանիսին է եղել, որտեղ է կայացել այդ նիստը։ Չի եղել, գիտես, չէ՞։ Մեր Գրիգորյանի գլխավորած հանձնաժողովի նիստ Երևանում, չեմ ասում, է Շահին Մուստաֆայի Երևանում, ասենք մի հատ հավաքվեն, այնտեղ կադաստրի կոմիտե երկու տեղակալ կա, տարածքային կառավարման նախարարի տեղակալ կա, ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի հրամանատարն է, այնտեղ զինված ուժերի շտաբից ներկա մարդիկ կան, Եղիշե Կիրակոսյան, մի անգամ հանձնաժողովի նիստ անեն, ասեն ժողովուրդ, մենք ոնց ենք աշխատում, ինչ փաստաթղթեր ունենք, ինչ հիմքեր ունենք, մի հատ բերեք Սաղա Սանչեն, մեր դիրքորոշումը հստակեցնի։ Այդ նիստը չի եղել, խնդրում եմ մեր պատգամավորներին այդ հարցը տան Մեհեր Գրիգորյանին, թե ինքը, եթե հանձնաժողովը, այդ կանոնակարգն էլ հանձնաժողովի կանոնակարգն է, այդ հանձնաժողովի նիստը երբ է եղել, բայց այդ չի եղել, ի՞նչ հանձնաժողով։ Հարց երկրորդ,
Ասում եք, որ մենք մեր Ադրբեջանի հանձնաժողովի հետ հանդիպել ենք պայմանը։ Մի անգամ եղել է, որ Հայաստանի հանձնաժողովը իր կազմով, Ադրբեջանի հանձնաժողովը իր կազմով մի անգամ հանդիպեն։ Ասենք օրինակ Հայաստանի կադաստրի պետի տեղակալը իր աշկերով տենա Ադրբեջանի կադաստրի կոմիտեի տեղակալին։ Հիմա ասենք նա կնիկա, տղամարդա, կոտոշունի, պոզունի, ինչու, ասեն ով ասեն Մոր հետը մի հատ խոսի, ասի, մեր կադաստրային փաստաթղթերը սրանք են, ձեր կադաստրային փաստաթղթը, մեր օրենսդրությունը էս, նման կոնտակտ չի եղե։ Բայց հիմա պիտի Մեհեր Գրիգորյանին ասեն, դու էստեղ եկել ես հանձնաժողովի նախագահ, ո՞ր է քո հանձնաժողովը։ Ասում են կանոնակարգը ստորագրվել է, չէ՞։ Հարց. Երբ է ստորագրվել, ամսի 40, տեսել եք այդ կանոնակարգը, որ ջնջում կա վրան։ Որ ամսաթիվը գրած է 30 օգոստոսի, բայց սկզբից եղել է 20 օգոստոսի, հետո փոչը դզել են, բանասեն ջնջումով է, էլի։ Իսկին ուրիշ օրեն պայմանավոր ուրիշը։ Հիմա կադր, մի հատ լուսանկար տեսել եք, ասենք Մեհեր, ոնց որ հիմա մենք ենք նստած, նստածլնեին Մեհեր Գրիգորյանն ու Շահին Մուստաֆաևը եւ լներ կանոնակարգի ստորագրման արարողություն, ասենք Տաուշի մարզի Կիրանց գյուղի նորակառույց դպրոցի դահլիճում։ Ստորագրման արարողություն, որ էսի ստորագրեն են աղջիկները կամ տեղերը փոխեն, հետո դրան ստորագրեն, հետո փոխանակվեն։ Ոնց որ ստորագրվում են աշխարի գրեթե բոլոր միջազգային պայմանը, նման արարողություն չի եղել։ Հիմա հարց, երբ հաստո, ոնց է ստորագրվել։ Իրանք ասում են, դա եղել է դիվանագիտական խողովակներով։ Դիվանագիտական խողովակ, եթե Պոլդույմի խողովակը չի, որ ասեն, թե թղթերը փաթաթես, կոխես տրուբի մեջ ջուրը կապես, հետ անդե։ Դենս չի։ Դիվանագիտական խողովակ այն է, երբ որ դունենում ես դիվանագիտական ներկայացություն, այսինքն պիտի Բաքվումը լեր Հայաստանի դեսպանություն, մեր արտգործնախարարությունը ստորագրած թուղթ ուղարկեր մեր դեսպանություն դիվանագիտական պոշտայով, խողովակով։ ԱԳՆ-ը տաներ դա դեսպանը տաներ հանձներ Ադրբեջանի ԱԳՆ-ին, Ադրբեջանի ԱԳՆ-ն տա Շահին Մուստաֆաևը ստորագրեր, հետ բերեր նոտայով հանձներ դեսպան, այսինքն էսա կոչում դիվանագիտական խողովակ։ Եթե դու այդ դիվանագիտական ներկայացությունը չունես, ուրեմն դա պիտի լինի միջնորդի միջոցով։ Որպես կանոն նման երկրներում, եթե չունեն իրար այդ բարեկամը, այսինքն կարարներ Ռուսաստանը, եթե Ռուսաստանը չկա այդ բարեկամը, որպես կանոն այդ ֆունկցիան իրականացնում է, շատ դեպքեր ա եղել այդ երկրներում Շվեյցարիայի դեսպանությունը, միջազգային պրակտիկա, պրակտիկա է։ Տալիս են Շվեյցարիայի դեսպանին, ասում են Երևանում տալիս են, ասում են Տարտու, Բաքվում, Շվեյցարիայում, չկա նման տեղեկություն։ Հաստակը։ Չկա նման տեղեկություն, որ այդ պայմանագիրը, այսինքն ոնց է ստորագրվել, այսինքն ԱԿՆ-ն այդ կերս կասկածելի բովանդակությամբ փաստացու։ Դուք չլսեցիք Հայաստանի, ուրեմն ռեկա իր հերթին սահմանների, ես չեմ կիսում այն գնահատականը, թե ինչ որ գործողություններ անօրինական են եղել։ Ես կարծում եմ, որ ՀՀ-ն ունի սահմաններ եւ դրանք պետք է տեղորոշել։ Հիմա այս կարծելով չէ։ Սահմանների փոփոխությունը ըստ էության տեղի չի ունեցել, Տաուշում իրականել է տեսի հայտարարությունը։ Չեք Հովիկ Աղազարյանը։ Կարծացեք ինչ ասել է։ Հովիկ Աղազարյանը խելոք լինի, խելոք լինի։ Այսօր Հովիկ Աղազարյանի ժամանակ առանց մի կոպեկ մեջը փող մտնելու Մեհեր Գրիգորյանի կվերցնի քանզնալը։ Ծաղրացուների ժամանակ չի սահմանների փոփոխությունը ըստ էության տեղի ունեցել, հլտեսեք ինչ ասում, Տաուշում իրականացվել է 12 կիլոմետր սահմանագծի սահմանագծի վերականգնում, հլ էս անասունից ասա, որ դու Ադրբեջանի հետ հլ պայմանագիր չունես, այնինչ վերականգնել է օրինական սահմանները, դես ինչ ասում, դե դու ասացիր, հիմա դես եմ ուզում ասել, եթե դու Ադրբեջանի հետ պայմանագիր չունես, եթե դու այն հանձնաժողովի նախագահն ես, որ նոր պիտի Ադրբեջանի հետ քննարկես, որոշես, թե սահմանը որտեղով է անցնելու, դու ո՞նց ես ասում, մենք սահմանը ճշտել ենք, արդեն անցել ենք, բայց որ դու սահման ճշտող ես, այդ պայմանագիրը դու չես բերել ազգային ժողով, ուրեմն դու սահմանը գիտես, չէ՞ որն է, ասում ա, բայց որ գիտես այդ պայմանագիրը չես բերել մենք վավերացնել, արդեն գիտես, այդ նույն բանը ոնց որ հիմա ունելի Էդգար, տանեն ազգային ժողով վավերացնել, որ հիմա ունի Էդգարը, ի՞նչ է մղար է, որովհետև այս պայմանագիրը մի նպատակ ուներ, որ սահմանադրական դատարանը կայացնեն որոշում ինչ որ կայացրել է, ազգային ժողովն է դրա հիման վրա վավերացնել, որ հրաժարվեն մեր երկրի անկախության հռչակագրից, որ Վահե Գրիգորյանին էլ տանեն նստացնեն Պետրոսի դիմաց, դեմքի արտահայտությունով ասես մի հատ էլ այդ իր ցնդաբանությունները, այդ ապազգային հակապետական գործողությունների մասին ինքնախոստովանությունով էլ հանդես գա,
Ասեն ձեր երկիրը վերացել է։ Իսկ եթե ձեր երկիրը վերացել է, ուրեմն կոպ 29-ից առաջ կմտնենք այդ տարածները, թե կոպ 29-ից հետո կլնենք, այդ արդեն որոշելու է Ադրբեջանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալը, կախված զինված մարտական գործողությունների համար նպաստավոր պայմաններից։ Ինչի՞ ստեղում չի խեղդում խոսքով, չգիտեմ ինչ, ինչի այդ շարժումները, բան, ով է իրանց թույլ տվել, քանի դեռ մենք ունենք գերի, քանի Հայաստանի Հանրապետությունից գլխավոր տավարն է ասել, Հայաստանի Հանրապետության տարածքները օկուպացված են, ճիշտ է, դուք չեք ասել, չէ՞։ Ինքն է ասել։ Բայց ասել է մենք դրանք ռազմական եղանակով ազատագրելու մտադրություն չունենք։ Ո՞վ է թույլ տվել, ո՞վ է իրավունք տվել ազգային ժողովին, սահմանադրական դատարանին, այս տխմարին, այս երկիր ծախող տականքին, որ գնա այս փաստաթուղթը հաստատի։ Քանի կա գերիների հարց եւ կա Հայաստանի Հանրապետություն մխրճված ադրբեջանական զորք, հլա Արցախի մասին չենք էլ խոսում։ Ախ ինքը ով է, ինքը նման լիազորություն չունի։ Ինքը այս պահին երկիրը տվողներից, այո, գլխավորներից մեկն է։ Այս ամենա հայ ժողովրդի պատմության ամենավտանգ ծախող կա, այս էլ ոչ մի ծախող կա։ Ու հիմա իրանք ինչ են անում, գնալով ցանկը ընդլայնում են։ Սահմանադրական դատարանին կանչում են, ասում են լսի, այս որ դուք առանց աշխատել ամիս 2 միլիոն փող եք ստանում։ Եթե գիտեք ինչի համար եք ստանում, գնացել եք տներ եք առել սաղդ, ավտոներ եք առնում, չգիտեմ, մարդուդ բերում ես, անում ես քեզ բարորդ, հա, այս գիտես ինչի համար է այդ սաղը արվում։ Մաթելեսի ոնց գրածա, ոնց Ադրբեջանից գրել տվել են, այդ ձևը մա թարգմանեք հայերեն, գրեք, ստորագրեք, փեշատեք, տվեք մեզ։ Կարո՞ղ եք դեք ես մենակ եմ։ Բա, ի՞նչ է, ես պետք է մենակ մենակի վրա պատասխանատվություն վերցնեմ, դու էլ ամիս 2 միլիոն փողը ճլըտ նստի հաշվիդ վրա, այդտաս բանկից վարկը վերցնես, նորակառուցենք տուն առնես, եկամտարկի վերադարձես տանաս։ Բայց գոյկոտել ինչ հնարավոր է անել ու ասել չհամարձակվեք մի հարց քննարկել, այդ նույն խորթար մեջ չգիտեմ ով է իմ անդեղ նստած են, Մարիամ հետևում եք, չհամարձակվեք ոչ մի հարց, քանի Հայաստանի Հանրապետության տարածքի մեջ մխրճված է, գնա ոնց ու գնա քեզ վառի։ Ոնց ուզում ես, քանի այդ գերիների, քանի դեռ այդ գերիները շարունակում են մնալ Բաքվի բանտում։ Մենակ գերիները չի, մենակ գերիները չի, հազարավոր Ադրբեջանին, դու ասում ես, ինչի ես դա անում, իրանց հարցում ես, ասում ես, ինչի ես դա անում, ասում ես, որ եթե մենք խաղաղության համաձայնագիր ենք ուզում ստորագրենք, այդ ում այդ, որ պիտի ստորագրեն, Ալիևն է, նա ասում է, ես դες մտադրություն չունեմ։ Այո։ Նա ասում է, եթե բոլոր կետերն էլ հաստատվի, ես լեթե ադրբեջանցիներին բերեմ, մինչև այդ ձեր Վահե Գրիգորյան, Արման Դիլանյան, Սեդասապա, Արթուր Վաղարշան, Ալիևս Գիլան երևի չի ճանաչում, երևի այդքանի մեջից մենակ Վահեին են ճանաչում դրանք։ Հա, ասում եմ բանը, այդ ձեր մանիպուլյացիաներ է ձեր որոշումներով, կետակ իրար կխապեք, սահմանադրությունը մինչև չփոխեք, նորը ընդունեք առանց անկախության հռչակագրի, այդ համաձայնագրի 18 կետ չլինի, 28 կետ լինի համաձայնեցված, մեկա դա ստորագրող չի լինելու։ Ադրբեջանցիները մինչև չվերադառնան, այդ հարցը չի լուծվելու։ Մինչև Միսկի խմբի լուծարման մասին համատեղ նոտան նամակը չստորագրեք, այդ հարցը չի լնելու։ Մինչև Արցախյան բոլոր պատերազմի գոնե առանցքային գործիչներին, ձեր նախկին նախագահներին, զինված ուժերի գլխավոր շտաբի պետերին, պաշտպանության նախա, այն նույն կատեգորիայի մարդկանց, որոնք հիմա Արցախին վերաբերող գտնվում են Բաքվի բանտում։ Մինչև այդ նույն մարդիկ նստած չլնեն ձեր բանտերում, լավելին մի քանիսին է պիտի տակ ինձ, ասել է, այդ Իլհամ Ալիևն ասել, ասել է, մեր բանտում հլա երկու հոգու տեղ կա, այդ երկու հոգին դժվար թե ես տուն լինեմ։ Չհասկացան, Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ այդ տարածքները ազատագրեն, ընկելա իրա ուզածը, ինքը բանակցել է, որ ասենք հա չեք ուզում հանանել, մի հատ հասկանանք, մեր ժողովուրդը դեմ է Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանին, Ալևի կողմնա։ Հա, ո՞նց է դա։ Ալևի կողմնա։ Ասմա թո բռնեն տան Ալևին։ Ու ես էլ տալու եմ։ Միանը։ Այսինքն Ալևի թիվ 1 թշնամին, Քոչ Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, բարձրում է այս ժողովրդի թիվ 1 թշնամին։ Հիմա այս ինչու քելքին մոտ է կարող ազել։ Ռազմական հանցագործում, որ ասում են, կոնկրետ ասում են, չի, ասում են Խոջալույի ցեղասպա, այդ Ադրբեջանի բարերն է։ Այդ իրադարձությունների ժամանակ Ռոբերտ Քոչարյանն եղել է Արցախի պաշտպանական պետական կոմիտեի ղեկավարը, Սերժ Սարգսյանը եղել է իր տեղակալ, այս մեր երկիր ազատագրող մարդիկ են, այս մարդիկ հիմա այդ մեր երկրի համար ազատագրում, Ադրբեջանի համար ի՞նչ է, դրա համար ասում է պետք է բռնա։ Բայց ի՞նչ ժողովուրդ է այդ մարդկանց ատում, մեր երկիրը ազատագրում մարդկանց, մոռացան գնաց, չէ՞, ասեք Հայաստանի պաշտպանության նախարարության շենքը պայթացրել են, ասեք
Դուք մտածում եք, որ այդ ում էր պետք է չեն։ Ասեցին դա հանձնում ենք պետ եկամուտների կոմիտեի։ Նախագիծ էին կազմել, որ վերանորոգեն, որպես պետ եկամուտների կոմիտե օգտագործվի։ Ասին Ալիևն ասաց, այդ շենքը, որտեղ աշխատել է Վազգեն Սարգսյանը, որտեղից կայացվել են Արցախի ազատագրման վերաբերյալ որոշումները, այդ շենքը պիտի բնության մեջ գոյություն չունենա։ Զուգահեռ ինքը այնտեղ պայթացրեց Արցախի ազատամարտի վետերանների միության շենքը Ստեփանակերտում, զուգահեռ այդտեղ պայթացրեցին պաշտպանության շենքը, նոր շենք էի ուզում սա, պաշտպանության նախարարության շենքի այս կողմ ու այն կողմը կիլոմետրերով ազատ տարածություն է, հարթ տարածություն է։ Եթե նոր շենք էին ուզում կառուցեին, կարային կողք ասենք մի 500 մետր հեռու, մի հատ նոր շենք կառուցեին պետ եկամուտների կոմիտեի համար։ Չեն չի պիտի դա հենց այդ նույն շենքի տեղն էլ էր, խորուրդ կար։ Պիտի Հայաստանի պաշտպանության նախարարության շենքը պայթեցվի, ու պայթեցվելա, այդ շենք հիմա չկա։ Նույն ձևի ասում է, ով է մասնակցել, Ռոբերտ Քոչյանը մասնակցել է Արցախի ազատը, Սերժ Սարգսյանը մասնակցել է, Գրիգորի Խաչատուրովը մասնակցել է, Սեյրան Օհանյանը մասնակցել է, էլով եք ունեցել, Միքայել Հարությունյանը մասնակցել է, բա ուր են, ֆրֆրում են արա, սես բանա ալնում, ես դրանց բերեն նստացրել եմ բանտում, դրանց ամիջապես հետո ինչ կսվա, սահմանադրական դատանի որոշումը չեղարկելու, գնացին Ռոբերտ Քոչյանի դեմ, հան իրավի, նորից, ասում եք գիտես ինչ, հիմա ռազմական հանցագործության գործ ունեմ, բայց բան ունեմ, մի հատ մարտի 1-ի գործ ունեմ, չնայած հակա սահմանադրականը, չնայած հակա սահմանադրականը, բայց ես այդ հակա սահմանադրականով իրա նորից կալանքի, հիմա գործը սկսել են, պարզա չէ ինչ ալելու, հենց դատավարությունը մեկնարկ եղավ, առաջի հարցը քրեական դատավարության օրենսգրքի խափանման միջոցի հարցն է։ Որևէ մեկը մտածում է, որ ԿՊ-ի համամասնական ցուցակով պատգամավորի թեկնածու եղած հիմիկվա դատավորը կարող է այդ փուլում կայացնի այլ որոշում, քան Ռոբերտ Քոչյանի խափանման միջոցի փոփոխը, ես ճիշտ ասած արդեն եկա մարդ եմ, հեքիաթների չեմ, նույնիսկ Սերժ Սարգսյանի գործով Ալիևի թշնամին ու հայ ժողովրդի թշնամին համարվում է նույն մարդը, ոնց է լինում այդպես, Ալիևի թշնամիներն են չէ այդ մարդիկ։ Այո, Ալիևի թշնամին, այդ մարդը, այդ մի դեպքում Ալիևի թշնամին ու Նիկոլի թշնամին, այդ էլ հիմա մի դեպքում, երբ որ Հայաստանի ղեկավարը իրականացնելով քրեական օրենսգրքով սահմանված պետական դավաճանության հատկանիշներին բնորոշ գործողություն անցել է թշնամու կողմը, և ինքը այս ժողովրդի իշխանությունը ծառայեցնում է թշնամու շահերին, կատարելով թշնամու պահանջներ, և դրա հետ միասին պետական ամբողջ իշխանությունը, քարոշական միջոցները, հանրային հեռուստատեսությունը, պետական լրատվական ալիքները, պետական բյուջեից ֆինանսավորվող այսպես կոչված ֆեյք ֆաբրիկաները, որոնք կոչվում են տեղեկատվական, չգիտեմ ինչի կենտրոն, որտեղ մարդիկ փո, այդ ամեն ինչով իրականացնում են քարոշչություն, հասարակության մեջ ստեղծում են տրամադրություններ, տպավորություններ, որով այն մարդիկ, ովքեր մեր ազատագրական պայքարում դեր են ունեցել, դրանց ներկայացնում են որպես ժողովրդի թշնամիներ, ժողովրդի մոտ ատելություն են առաջացնում, երկրի թշնամու կողմից գրաված են, այո, միանշանակ, հիմա ասենք թե ազգային ժողովում կարա շատ հանգիստ այդ կանոնակարգը ներկայացնել ոչ թե Մեհեր Գրիգորյանը, այլ ինքը Շահին Մուստաֆայևը, որը միջայլոց էլի Տավուշի մարզից է, եւ Հայաստանում բուհա ավարտել, վարժ խոսում հայերը, Մեհեր Գրիգորյանից հաստատ լավ կխոսի, կարար գնար ազգային ժողով այդ կանոնակարգը, հիմա քանի որ նա ընդե ավելի կարևոր գործերով է զբաղվա, սրան հանձնել են Մեհեր Գրիգորյանին, ասում է, ուրեմն դու էլ ընդե փող ես տանում, կարողա ձրի ես անում արա, մենք զբաղված ենք, գնա այդ բանը դու ներկայացրու ազգային ժողովի։ Այս հայտարարությամբ ասում եմ, գերիները շարունակում են մնալ Հայաստանի, պետք է 1000 անգամ սա կրկնել, Հայաստանի տարածքները օկուպացված են Ադրբեջանի կողմից, գլխավոր անասունն ասել, բայց այս պահին հիմա ազգային ժողովում Մհեր Գրիգորյանը տարել է, այդ ամեն ինչը հաստատում են, որ վաղը վավերացնել են, հիմա այն էլ ասել է այդ պատգամավորներ, հելը մյա ձեր ցուցակը, հելը մյա աուն ազգայունը տասա, մենեք ասի Էդգար Հակոբյան, եմեք ասի Մարինա Պողոսյան, եմեք ասի Ալխազ Ղազեր, դրանց անունները ոչ մեկ ոչ լսել է, ոչ հիմա ասենք ես պատգամավոր չեմ, չէ, պաշտոն չեմ զբաղեցնում, չէ, Հայաստանում երևի շատ քիչ մարդ կա, որ ինչ չի ճանաչում, չէ։ Հիմա նա պատգամավոր է, դիրք ունի, ընդամենը մեր 3 միլիոնի մեջից ընդամենը 71-ն են, չէ,
Ոչ տեսել ենք, ոչ լսել ենք. Հիմա իրանք իրար մեջ որ խոսեն։ Նիկոլա ասեն կլնեմ ես։ Կարամ ասեմ, այդ ձերյա գիտեն, ես իհարկե նանես բաներ ասելու, որ ես չեմ կարա ասեմ։ Սաղի մոտ կարող է քրֆին դեր, ոչ նայելա կնիկ, ոչ տղամարդ, ոչ բան։ Կարելի ասա այդ ձերյա գեր։ Այդքան որ փող ես տան, լմդ նայի, գնա մտ բանկային հաշիվդ նայի։ Ո՞վ ես էլ է դու, հիմա ո՞վ ես էլ է։ Հիմա դու եկել ես մտածում ես, որ ես պիտի իմ վրա պատասխանատվություն վերցնեմ, այդամ չգիտեմ իմ կյանքը, չգիտեմ գործնեություն, ամեն ինչը վտանգեմ, դու ես ես քո համար շրշվացնելով գնաս, ստորագրությունը դնելու ես, քվեարկելու ես, անվանական, բաց քվեարկություն։ Դե բերեք, ես չի պարող ասել, նույն այդ տարածները տալու, ո՞վ է տակը ստորագրել, շտաբի պետը։ Բոլորին այն կմասնակցի։ Համարդական դատան ուղարկվող գրություն չի ստորագրել։ Հա, ով է ստորագրել։ Մեր բանը Նիկոլ չի ստորագրել։ Ո՞վ է արել։ Գրած ոչ մեկ, էլեկտրոնային ստորագրություն։ Բայց այ Թոմասյանի կարծիքի մեջ ասում է, դա գործ չի, որովհետև գործ համարդական դատանում քննության առարկա կարա մենակ դիմում։ Իսկ դե ի՞նչ է դիմում, օրենքում գրած է։ Այդ օրենքում գրածներից մեկն է, որ դա պիտի լինի ստորագրված։ Է դիմումը ստորագրված չի, եթե ստորագրված չի, ուրեմն դա թուղթ է։ Հիմա ոնց որ ես այսին թղթերը, որով պատրաստվել եմ ստե գալու համար, տանեմ այսօր տամ համանադրական դատանին, ասեմ, այսի մի հատ քննեք տվեք, տեսեք համապատասխան